Շումը ավելացնում է անազանցան գործողությունների քանակը պետք է ավելացնեն։ Դրա համար կրկին խնդրում եմ, շատ կարևոր է առավոտ 8:00-ին ձեր մասնակցությունը։ Ժողովուրդ, ստեղերա բանաձևը պարզ, ժամը 6-ից հետո մենք ունենում ենք տասնյակ հազարավոր քաղաքացիներ, բայց մեր քաղաքացիները պետք են առավոտ 8:00-ին, որպիսի պարալիզացնենք ամբողջ քաղաքը, շրջափակենք որ շենքը, որ ուզում ենք, իշքան ուզում ենք։ Դրա համար, սիրելի հայրենակիցներ, վաղը առավոտ 8:00-ին կրկին հանդիպում ենք Ֆրանսիայի հրապարակում։ Չենք ուշանում, չենք հոգնում, հետքայլ չկա, նահանջ չկա։ Տեսեք, այս տեմպը պայլի դեպքում ու ճնշում ավելացնելու չեն դիմանալու։ Պարզ ձևակերպում եմ, այն ինչ որ արել են այս օրերին, դա ֆանտաստիկ է։ Մեր ժողովրդին ոտի ենք հանել, խնդրում եմ ամեն մեկը, ևս 1-2 քաղաքացի ավելացրեք մեր պայքարին ու հաղթանակը անխուսափելի է լինելու։ Շարունակում ենք ճնշումը, շենքերի շրջափակումը, անազանցյան ակցիաները։ Ուրեմն, առավոտ 8:00-ին խնդրում են Ֆրանսիայի հրապարակ մեր բողոքի անազանցյան ակցիաները շարունակելու նպատակով։ Վաղ էլ եսօրվա պես գեղեցիկ, ուժեղ և հաղթական օրենք ունենալու։ Դե ուրեմն, առանց Նիկոլ Հայաստը, առանց Նիկոլ Ջորջան, մեկ անգամ ևս շնորհակալություն չեմ այդ, որտեղ ձեզանից որևէ մեկը մեր համար չեք պատահել։